Հարգելի պարոն ոգե, ողջունում եմ ձեզ Հայաստանի Հանրապետությունում եւ ուրախ եմ կրկին հանդիպելու համար։ Մենք նաեւ ուրախությամբ ենք արձանագրում, որ Հայաստանի եւ Ֆրանսիայի միջև հարաբերությունները բարձր դինամիկա ունեն, ոչ միայն բարձրագույն քաղաքական մակարդակում, այլև ապակենտրոնացված համագործակցության տրամաբանության մեջ։ Իհարկե շատ բարդ ժամանակահատվածում ենք գտնվում եւ շատ բարդ ժամանակներ է ապրում մեր երկիրը եւ տարածաշրջանը, եւ այս առումով նման այցերը նաեւ շատ կարեւոր բարոյական ուժ եւ աջակցություն են այդ թվում քաղաքական։ Եվ ուզում եմ ընդգծել հատուկ ձեր Լաչինի միջանցքի սկզբնամաս կատարած այցելության կարեւորությունը եւ նաեւ Սյունիքի մարզ կատարած այցելության կարևորությունը, և իհարկե ձեր հղած ուղերձները մեր ունեցած իրավիճակների վերաբերյալ։ Եվ իհարկե կուզենամ լսել նաև ձեր տպավորությունները այցից, հույս ունեմ նաև նկատել եք, որ ի հեճուկս բոլոր պրոբլեմների մենք շատ լուրջ ներդրումային ծրագրեր ենք անում հանրապետությունում, այդ թվում Սյունիքի մարզում հսկայածավալ շինարարական աշխատանքներ են իրականացվում, ճանապարհներ, դպրոցներ, մանկապարտեզներ, այլ ենթակառուցվածքներ, որովհետև մեր մոտեցումն այն է, որ ի հեճուկս բոլոր մարտահրավերների Հայաստանի զարգացման օրակարգից ոչ մի րոպե չպետք աշխարհենք։ Եվ վերջերս նաև Սյունիքի մարզում ծրագրի իրականացման մեր կնարկը տրվեց Եվրամիության ներդրումային և տնտեսական ծրագրի շրջանակներում, ինչը չափազանց կարևոր է, և նաև Եվրամիության քաղաքացիական առաքելության ներկայությունը հայ-ադրբեջանական սահմանի երկայնքով հույս ունենք, որ կդառնա լրացուցիչ կայունության և անվտանգության գործում։ Եվ ուզում եք անգամ ողջունում եմ ձեզ։ Un grand merci, c'est la deuxième fois que nous nous rencontrons. Et j'ai beaucoup d'estime et de respect pour ce que vous faites dans cette période qui est si difficile pour l'Arménie. Շատ շնորհակալություն, պարոն վարչապետ, երկրորդ անգամ ենք մենք հանդիպում եւ ես մեծագույն հարգանք եմ տածում այն ամենի հանդեպ, ինչ դուք անում եք Հայաստանի համար այս շատ դժվարին ժամանակահատվածում։ La dernière fois votre force et votre envie d'avancer sur des projets très concrets m'avait marqué. Անցյալ անգամ ձեր ուժը եւ ձեր կամքը շատ կոնկրետ ծրագրերով առաջ գնալու ինձ շատ էր տպավորել։ Vous m'interrogez sur le sentiment que j'ai eu. D'abord, on a voulu aller au Sionik et être la première collectivité locale à faire un partenariat avec le Sionik, parce que je mesure bien à quel point c'est un point clé sur la défense de l'intégrité de l'Arménie. Ինտպավորությունների մասին եք հարցնում, նախ եւ առաջ ուզում եմ ասել, որ մեզ համար շատ կարեւոր էր գնալ հենց Սյունիքի մարզ եւ լինել առաջին ֆրանսիական տեղական իշխանության մարմինը, որը համագործակցություն կսահմանի մարզի հետ, որովհետեւ մենք շատ լավ հասկանում ենք, ինչքան առանցքային է Սյունիքը Հայաստանի տարածքի ամբողջականության համար։